Սիրելի հայրենակիցներ, ես այս ամբյոնից ուղղակի ցանկություն հայտնեցի անդրադառնալ մի քանի թեզերի, որոնք վերջին ամիսների ընթացքում եւ հատկապես վերջին օրերի ընթացքում ամենաակտիվ կերպով տարածվում են իշխող ուժի կողմից, բայց միջև այդ Վահագն Ալեքսանյանը ասում է, ես մի երաշխիք կարող եմ տալ այս շարժումը, եթե հաջողի, ինչ կլինի։ Հիշեցնեմ, որ շարժման պահանջը ես փուլում իշխանապողությունն է։ Ասում է, ես երաշխավորում եմ, կլինի Արցախի պատմությունը։ Այդպես էլ անհնար է զսպելու չհարցնել, պայմանավորվել եք արդեն, էլի հարցակվելու են։ Այո, մի ընդհատեք, հանգիստ։ Հիմա ի՞նչ տեղի ունեցավ Արցախում։ Նենց հպարտությամբ գալիս են ստեղից, սեպտեմբերի 19-ին ստորագրվեց բանը, Արցախի լուծարման բանը, քիչ մնում տոն հայտարարեք այդ օրը։ Դա ողբերգություն է, այդ փաստաթղթը որևէ մեկը չի պարտանում, բայց գիտեք որն է ձեր ու այդ փաստաթղթի տարբերությունը ձեր ստորագրեց։ Այդ փաստաթղթը մոռանում եք անդադար ասել, որ չեղարկվել է։ Այդ փաստաթղթը ստորագրած մարդու կողմից և դուք դրա մասին իրազեկվել եք։ Հիմա ուրախանում են, ի՞նչն էր տենց զարմանալի, շատ վատա, եթե իշխող ուժեք ու չգիտեք, շատ վատա։ Հիմա, ասում են, կնքվեց Արցախի լուծարման հրամանագիրը։ Այո, անհավասար պատերազմում, երբ որ Արցախը մի օրում Ադրբեջանին 4 անգամ ավելի շատ զոհ պատճառեց, քան 44-օրյա պատերազմի միջինում Արցախի մենակ մնացած բանակը։ Այն բանակը մենակ մնացած այն կառույցի կողմից, աշխարհում միակ ուժի կողմից, ով ուներ սահմանադրական պարտականություն պաշտպանելու ու Արցախի կողքը կանգնելու։ Դա Հայաստանի Հանրապետությունն է։ Այլ կառույց աշխարհում, որը սահմանադրական պարտականություններ միջամտելու ու կանխելու տեղի ունեցողը, չկա։ Այդ կառույցի ղեկավարը դուք եք։ Այո, մենակ մնալով, անհավասար կռվում, 9 ամիս սոված մնալով, այն պայմաններում, երբ որ վերջին օրերին զինվորին արդեն իր օրվա բաժնի կեսը չէր հասնում, եղավ այն աղետը, որ եղավ, ստորագրվեց այդ փաստաթուղթը, որը ոչ ոք չի պարտանում, եւ առաջին հնարավորության դեպքում չեղարկվեց։ Եվ այս սուտը, որ այստեղից հնչում է, չգիտեմ դուք ում եք մեղադրում, այստեղից արդեն բան ա դարձել, դաշնակցականների կողմից, ո՞ր մեկն էր դաշնակցական, հստակ, Սամվել Շահրամանյանը չի եղել երբեք դաշնակցական, դաշնակցական է Դավիթ Իշխանյանը, ու եթե մի քիչ մարդ լինեիք, այլ չասեմ, որ մի քիչ հայ լինեիք, այդ մարդու անունը, որ հիմա Բաքվի բանտում ա գտնվում, այս գոնե չէիք շահարկի։ Կոռեկտության սահմանների մեջ մնացեք, էլի, եթե չեմ ընդհատում, դա չի նշանակում, իսկ բարուզեք, կուզեք, փոխտագործեք։ Թե ես կասեմ, ով ա մարդ, ով ա հայ։ Ես հանգիստ եմ, դուք հանգիստ եք։ Ինձ ընդհատելը, ձեզ նկատողություն եմ կամ նախազգուշացում եմ հայտարում, հիմա շարունակ։ Ոնց կուզեք, իշխանությունն էլ ա ձերը, ամբյոնն էլ, չաբուչն էլ, ՊՊՑ-ն էլ ձեր հրամանին ա սպասում, ոնց կուզեք։ Հիմա այս ստերի տարափում, էլի, այն ստերը, որ մեր ժողովրդին բան են անում, այս հենց մատուցվում են, ի՞նչ ա տեղի ունեցել։ Այս մարդիկ զարմանում են, որ սահմանադրության խախտումով իրականացնում են գործընթաց, միակողմանի զիջումների, առանց որևէ իրավապայմանագրային հիմքի, չեն կարողանում պատասխանել պարզ հարցի, մեկը կարա էս ստերի փոխարեն գա էստեղից կանգնի ասի, ինչ է զիջում Ադրբեջանը, ինչից ասես խոսում եք, բացի տրիվիալ հարցի պատասխանելուց, եթե սրանք բանակցություններ են, եթե այս ամեն ինչը փող զիջում է, ինչ է զիջում Ադրբեջանը, այդ հարցին չեք կարողանում պատասխանել, մարդիկ հասկանում են ինչ է կատարվում, ունես եք վրդովում, որ ձեր դեմ ցույցեր են լինում, որ հազարավոր մարդիկ փողոց են հայտնվում, որ պաստառներ են պահում, բա ինչ պիտի անեին, շնորհակալություն պիտի հայտնեին, հիմա էլ ձև են քթել, այդ տասնյակ հազարավոր մարդկանց հեշտ ձևն է, ԿԳԲ-ի շպիոն են, բանը, ձեր գործընկերը, չգիտեմ, Տարոն Չախայանը, ընդամենը պետք է վիդեոնկարել, կարմիր օղակի մեջ վերցնել ու ԿԳԲ-ի շպիոն են։ Ժողովուրդ, մոռացել եք, որ իշխանություն եք, ով չգիտի դատախազության տեղը, եկեք ես նիստից հետո իրար հետ գնանք այդ շպիոնների, որտես ցանկ ունեք, բան արեք, հանցագործության հաղորդում տվեք հանցագործության մասին, տեղը չգիտեք, թե փաստ չունեք, տեղը չգիտեք, եկեք իրար հետ գնանք, ինձ եք ասում, եկեք իրար հետ գնանք, բա հաղորդում ներկայացրեք հանցագործության մասին, բա ինչի եք այդ փաստերը վերցրել ու նստել ստեղ, քանի գործ կա հարուցված բանի շպիոնաժի հոտվածով, զրո, գլխավոր դատախազին հարց ա տվել գործընկերը,
Ու այս պատմության ամենահետաքրքիրը, որ շփյունությունից է խոսում մի ուժ, ով ես գիտեի լուրջ եմ ասում, ձեր քարոզիչները ձեզ ասած կլինեն, որ այդ թեման փակեք։ Ժողովուրդ ջան, ինչ ուզում եք կարակ ասեք, բայց ձեր ղեկավարին նվիրված երկա Ադրբեջանում։ Ես հիմա միացնում եմ Լոս Անջելեսում թուրքերի հակայ հավաքի բանը, ձայնը։ Լսում եք ինչ եմ վանկարկում։ Դաշնակցություն չեմ վանկարկում։ Չգիտեմ, այլ ընդդիմադիր գործիչ չեմ վանկարկում, Փաշինյան եմ վանկարկում։ Հասկանում եք, Թուրքիայից ինձ պաշտպանող հայտարարություն չի եղել 2021-ին, որ անթույլատրել է այստեղ իշխանապողությունը, ձեզ պաշտպանող հայտարարություն է եղել։ Հիմա այսքան, երբ որ ձեր հենարանը դարձել են Թուրքիան ու Ադրբեջանը, եկել եք ինչ սպիոնա, ժողովուրդ, ախր ով ինչից է խոսում, գողը առաջինն է գոռում, բռնեք գողին, չէ՞։ Երկրորդ թեզը, որ էլի վախացնում են մեր ժողովրդին, ասում են, սա պիտի անենք, որովհետև եթե չանենք կլինի պատերազմ, ու իրենց դիրքավորում են որպես խաղաղության մունետիկներ կամ խաղաղություն բերող ուժ։ Խաղաղությունը շատ լավ բան է, մենակ անտրամաբանական մարդը կարա խաղաղություն չուզի, բայց դուք կարա՞ք խաղաղությունից խոսեք։ 2020-ից հետո 4 տարի մնացել եք իշխանության, 4 հարձակում ա եղել Հայաստանի վրա, 4 հարձակում Հայաստանի ու Արցախի վրա։ Այո, դուք սուտ եք ասում, դուք հենց հիմա սուտ եք ասում, եթե փաստ ունեք, որ իմ օգնությամբ ա եղել այդ հարձակումը, գնացեք, դիմեք դատախազություն, տեղը չգիտեք, ես ձեր հետ կգամ, հերիք այս մանիպուլյացիաները, սուտ եք ասում, հիմա… Հարգելի գործընկերներ, թողեք թող խոսի մարդը… Այո, դուք 4 տարվա ընթացքում խաղաղություն բառը ամենաշատ օգտագործած ու չարչարկած ուժն եք, ու այն ուժն եք, ու մորոք եղել են ամենաշատ հարձակումները Հայաստանի վրա։ Հիմա դուք ոչ պիտի կարողանաք այդ անվտանգությունը ապահովեք, մի հատ կբացատրեք, այդ տրամաբանորեն կկարողանաք բացատրել, եթե չեք կարում ասեք ձեր իսկ բանակցություններով։ Արդեն ընդեղ եք ասել, որ երրորդ ուժի էլ չեք կարա մեղադրեք, դուք հայտարարեցիք, որ երկկողմ եք բանակցում առանց միջնորդների, ձեր զրոյական կետից սկսում եք այդ բանակցությունները, հայտարարեցիք, որ Ադրբեջանի հետ գնում եք խաղաղության գործընթացի, ու մեկ էլ հոպ, չէ, պիտի նախ զորքերը ետ քաշենք մեր պաշտպանական գծի ամենաուժեղ հատվածից։ Է, կապիտուլյացիան էլ ոնց է լինում, պոզով պոչով է լինում, ոնց է… Հարգելի գործընկերներ, Վահագն Ալեքսանյան, ոչ մեկ չի հպարտանում Ղարաբաղում տեղի ունեցածով, ես էլի եմ կրկնում, հիմնական տարբերությունը էտ է, որ դուք ձեր համար դա տոն եք սարքել, մեր համար դա ողբերգություն է, տոն, հետո այստեղից կանգնած ամբյոնից ասում են թիկնապահներով եք պտտվում, մեկի ցույց կտակ, քանի անգամ են Խաչատուր Սուքեյանի փոքրիկ կենտրոնում, քանի հոգով եք շրջում, քանի հոգով է շրջում այս հետևի աթոռում նստած ազգային ժողովի ղեկավարի աթոռը զբաղեցնողը, ասենք ում ինչ, լավ սուտը չափ ու սահման պիտի ունենա, ու բարոյականության հետ պիտի չէ այդքան չհատվի, հասկանալի է, որ հիմա ամբողջ ինֆորմացիոն դաշտը թվում է ձերն է, անվերջ կարակ բան անեք, այս ստերը կրկնեք ու դարձնեք ճշմարտություն, բայց լավ, այս ամեն ինչը վերջ ունի, մի բան էլ, ասում են, որ Ադրբեջանի հետ պայմանավորվենք, ասենք, որ այս իմ սահմանն է, վերջ, դրանից հետո էլ հարցակում չի լինի, Կոսովոն սահման չուներ միջազգային ճանաչված, Սիրիան միջազգային ճանաչված սահման չուներ, այդ Սիրիայի սահմանը, միջազգային ճանաչված սահմանը արգելք հանդիսացավ Թուրքիայի համար ներխուժման համար, ասում են լիքը ուժեր արևմտյան ու տարբեր ողջունել են, այդ Չեխոսլովակիայի հանձնումներ են լիքը ուժեր ողջունել, հետո թե ինչ եղավ Չեխոսլովակ ժողովուրդների հետ, շատ հուզիչ ու շատ ողբերգական է, մեր համար ինչ կապ ունի ով ա ողջունել կամ ով չի ողջունել, եթե դա հակառակ ա մեր շահերին։ Ու եզրափակելով ես ամեն ինչը, սիրելի հայրենակիցներ, ես իմ գործընկերների նման չեմ 100% պնդի, որ շարժումը ուր կհասնի կամ չի հասնի, ես մի բան գիտեմ, որ որևէ իշխանություն անգամ ամենաբռնապետականը հավերժ չի, մինչև իրա գնալը, մենք պիտի հասկանանք, ոնց կարող ենք չթողնել մեզ հնարավորինս մանիպուլացնեն, դրա համար էլ խնդրում եմ, ամեն անգամ, երբ ես ձեզ կգամ ոսկե սարերի մասին հեքիաթ կպատմեմ, պարզ հարց տվեք, որի պատասխանը որևէ մեկը չունի, ինչ է զիջում Ադրբեջանը,
Ու եթե թե իրենք ձեզ կասեն, որ Ադրբեջանը մեզ սահմանա տալիս կամ ընդունում է որ իրակող Հայաստանը, իմացեք, որ իրենք ուղիղ ասում են, որ Ադրբեջանին դարձրել են մեր անվտանգության երաշխավորը։